Կարեն Կարապետյանը վարչապետի պաշտոնում առաջին անգամն էր խորհրդարանում եւ ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանի օգնությամբ զբաղեցրեց իր համար նախատեսված տեղը։ Նրան ուղղված առաջին հարցը վերաբերում էր տնտեսության զարգացման վերաբերյալ իր նախատեսած երկու փուլանոց գործընթացին։ Սպասելիքներ, որ մենք շատ արագ մեր տնտեսությունը կփոխենք, այս պահին ուզում եմ բոլորին հայտարարեմ, նման սպասելիքներ չեն լինելու, բայց մենք սիգնալներ ենք տալել, թե տնտեսությունը որ ուղղությամբ է զարգանալու։ Հաջորդ հարցը վերաբերում էր կառավարությունում կադրային փոփոխություններին։ Կուսակցական պատկանելություն դեր խաղալու է թե չէ, եթե կադրը պրոֆեսիոնալ է, ուրեմն լավ է։ Պատգամավոր Լյուդմիլա Սարգսյանին չբավարարեցին նորանշանակ վարչապետի պատասխանները։ Շատ ընդհանրական պատասխանեցի։ Ես 1.5 օր եմ, որ ինչպես վարչապետ եմ։ Մենք պետք է հասկանանք, որ կախարդական փայտիկ չկա։ Ռեալ մեր տնտեսության վիճակը բաց ազնիվ ասում եմ, շատ ծանր է։ Խաչատուր Քոքոբելյանի հարցն էլ մոնոպոլիաների մասին էր։ Մոնոպոլիաները միշտ չեն վատը։ Էֆեկտիվ աշխատանքի դեպքում շուկայի խաղացողներից մեկը կարող է մոնոպոլ դիրք շահի։ Նիստից հետո Կարեն Կարապետյանը չխուսափեց լրագրողների հարցերից, նա շատ կարճ պատասխան տվեց հարցին, թե ինչպես է վերաբերում այն կարծիքներին, թե ինքը Կրեմլի կադր է։ Ժպիտով։ Վարչապետին ճանապարհելու էր դուրս եկել նաև ազգային ժողովի նախագահը։ Նա եւս չշրջանցեց հարցը, թե ինչու վարչապետ նշանակվեց հենց Ռուսաստանում բարձր պաշտոն զբաղեցնող քաղաքացին։ Կարող է մի անգամ էլ հյուսիսից չառաջանա, հարավից առաջանա։ Հայաստանի վարչապետ կարող են լինել նրանք, ովքեր Հայաստանի բնակիչներ են։ Ըստ նրա, Հայաստանի Հանրապետական կուսակցության համար ինքնանպատակ չի եղել, որ վարչապետը լինի իրենց կուսակցությունից, ու իրենք խանդով չեն վերաբերում Կարեն Կարապետյանի նշանակմանը։